Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Գետում ընդհանուր աղբը շատ է, ջուրը պղտոր է, ընդհանուր այդ ամեն ինչը մեր աշխատանքներին խանգարում են, բայց ամենայն դեպս մենք բոլոր այդ մեր սարքավորումներով, նկարանող սարքերով այդ պղտոր ջրում ճիշտ է, տեսանելիությունը շատ ցածր է, բայց ամեն դեպքում մենք այդ միջոցառումները իրականացրել ենք։ Ներկա պահին դեռ կարիքը չկա, որովհետև հիմա ընդհանուր ջրամբարի մակերեսի վրա է մեր նավակները, մեր փրկարարները նավակներով իրականացնում են այդ որոնողական աշխատանքները։ Ընդհանուր առմամբ գետում նաև ծառերն են շատ, աղբն է շատ, ընդհանուր շատ խանգարող հանգամանքներ կան, որը մենք ուսումնասիրում ենք ու իրականացնում ենք մեր աշխատանքները։ Ամեն դեպքում ներկա պահին արդյունք չունենք։ Ինչ խոռոչների մասին եք ասում, դրանք ստորջրյա խոռոչներ են, թե Այդ քարակույտերը, որ կան գետի մեջ, տեղեր կա, որ մեր ջրասուզակը, որ սուզվում է տվյալ հատվածներում, այդ քարերի տակ ինքը տենց խոռոչներ կա, որը որ ինքը մանրամասն ձեռքերով ինքը սուզվում է, ընդհանուր ուսումնասիրում է, որ ինչ որ մի իր հագուստից կարող է ինչ որ այդ խոռոչում, ասենք մի արմատից կառչած լինի, կարողանանք ինչ որ բան գտնել։ Եթե ջրում լիներ, գոնե, չգիտեմ, հագուստից մի մաս, կոշիկ, մի բան չէր հայտնվի։ Բնականաբար պետք է հայտնաբերվեր, բայց բնականաբար եւ չենք էլ կարող բացառել, որ գետում չի, որովհետեւ դեռ այդ որոնողական աշխատանքները կշարունակենք այնքան ժամանակ, մինչեւ հասկանանք, ինչ որ մի արդյունքի հասնենք։ Այս պահին ջրասուզակների անհրաժեշտություն կա, դուք նայել, այս պահին այստեղ կարծես թե չկար, բայց գուցե ինչ որ հատվածներում կա։ Նայեք, ջրասուզակի անհրաժեշտությունը լինում է միայն այն ժամանակ, երբ որ մեր փրկարարները այդ նավակներով որ ման են գալիս, ինչ որ մի կասկածելի տեղամաս են տեսնում, այսինքն նոր ջրասուզակին մենք ասում ենք, որ այդտեղ ինքը, ասենք, կասկածելի հատված կա, ինքը նոր սուզվում է, ուսումնասիրում է, հասկանա ինքը ինչ է իրանից ներկայացնում, բայց սենց որ ջրասուզակին ասենք բոլոր ջրամբարի մեջ սուզվելով տենց ման գա ինչ որ բան, ուզենա ինչ որ բան գտնի, բնականաբար ջուրը պղտոր է, ինքը չի կարող տեսնել։ Մենք բոլոր անհրաժեշտ տեղերը թե գետում, թե ջրամբարում կասկածելի բան դրոններով, եթե ինչ որ մի կասկածելի հատված տեսնում ենք, անմիջապես մեր ջրասուզակներին հրավիրում ենք այդտեղ, իրանք նայում են, հասկանան ինքը իրենից ինչ է ներկայացնում այդ կասկածելի հատվածը։ Այստեղ ենք նաև նկարահանող սարքեր կիրառում։ Այո, նկարահանող սարքեր ենք կիրառում։ Այսօր անհրաժեշտություն չենք գտել, որ կիրառենք, որովհետև անընդհատ այդ նկարահանող սարքով նայել ենք բոլոր հատվածները մանրամասն նայած է, ինքը փրկարարները ոնց որ արդեն գիտեն որտեղ ամեն մի թուփ, ամեն մի ծառ արդեն իրանք գիտեն, մի տարօրինակ բան որ տեսնում են, անմիջապես մոտենում են, եթե անհրաժեշտությունը լինում է, նոր ջրասուզակին կամ նկարահանող սարքը նոր կիրառում ենք։